մեծ տղաս Ռոբերտը ծառայել է Մարտունի 2-ում, զորակոչվել է 2019 թվականի հունվարի 15-ին։ Փոքր տղաս նույնպես զորակոչվել է Մարտունի 2-ում, դեկտեմբեր նույն 2019 թվականի դեկտեմբերի 19-ին։ Փոքր տղաս կարող էր տարեկետում վերցնել, ինքը չուզեց։ Ես չէի ուզում էլ այս դիմումը գրեի իմ ձեռքով։ Դե չգիտենք էլ չնայած ինչա լինելու, համենայն դեպս ասում ենք 6 ամիս էլ կունեմ մեր հետ մնա էլի բանը։ Ինձ կտրականապես ինքը արգելեց, որ անպայման պետք է գրես, ես գնամ իմ աղբոր մոտ, քո համար էլ հեշտ կլինի։ 6 ամիս ծառայելուց հետո Անդրանիկը տեղափոխվում է Ռոբերտինց վաշտ, 7-րդ վաշտ, 3-րդ գումարտակ 7-րդ վաշտ։ Չարաբաստիկ սեպտեմբերի 27-ին միասին լինում են Պոստերում։ Ես հենց առավոտ շուտ կարդացի, որ արդեն պատերազմա, 2 ժամ հետո երեխեքը զանգեցին։ Ես լացում էի, ինձ իրանք ընդեղից իրանք էին դուխ տալիս, հիմա մի լացի, ոչ մի բան էլ չկա, մեր մոտ շատ հանգիստ, արխային, բայց եղել է երեխեք, որ հենց իրանց մեզ ծանոթներից նույն օրը այդեղ երեխեքին մահացու վնասներ արել։ Մեծ տղաս Ռոբերտը պրավանն էր, որ ինքը վարորդություն պետք աներ, սկզբից հիվանդացավ, գոսպիտալ պարկեց, չանցավ քննությունը, բայց հետո առաջարկել էին, չէր ուզել երեխեն։ Դաժե ասում ենք ինչքան բախտները դվերեց երեխեք, որ համպոստերն էիք, որտև այդ ընթացքում էլ սեպտեմբերի 27-ին իրանց մոտ այդ իրանց բաշը չաստը տրաքացրել են։ Մենք համ ավտոներն են ահագին տենց տրաք, ասենք բախտըդ բերեց, որ համ շոֆեր չէիր, արորդ, համ էլ որ պոստերում էիք, ասում համ մենք համ բանը, որ նարմ եմ, ասում եմ ինչքան լավ բան եղավ, բայց դե մի ամիս կրվել են երեխեքը, ուր ասես տարել են, բայց մեզ չեին ասում։ Ես ասում են մենք կամավորներն են մեր հետ, չեն թողում առաջ գնանք, բայց սուտ էին ասում երեխեքը, 3 օր շրջափակման մեջ են մնացել երեխեքը, դուրս են եկել, բարեկամ ունենք ունեցել ենտեղ, ասում են երեխեքը ճղճղված, կեղտոտ, բայց մեզ միշտ ասում են մամ շատ լավ ենք, ասում ենք չեք վախեն, ասում են մեր վախը 0.0 է, ամուսնուս մորաքրոշ տղան կամավորական կրվող էր, ինքն էր երեխեքին պատահական հանդիպել է, ասում երեխեքը հենց այդ րոպեին զանգեցին, մամ տես տարել հոպարին ենք տեսել, ասում ասցին կանչենք տեսնենք ինքնա, ինքը չի, ձեն են տվել, տեսել են ինքնա, այդ ժամանակա տեսել մեր մորա, ու այդ ժամանակվանից իմացել ենք, որ երեխեքը լավ էլ մասնակցում են կռիվներին, ու այդ ժամանակ էլ հենց շրջափակումից դուրս եկացած են եղել։ Մեծ տղայիս մի օր ասաց, «Սեր Ռոբերտ ջան, կարո՞ւմ եք ոտերներդ գոնե լվանալ»։ Ասաց, «Մամ ջան, ջուր չկա, սկի խմենք, ոտներնես ոնց ենք լվանում»։ Դժվարություն քաշող երեխեք են եղել իմ երեխեք, բայց չեն ասել ոչ մի բան։ Ռոբերտը գլխից վիրավորվել է, երեխուն ուզել են տանեն հոսպիտալ, ասել է, «Չէ, եթե ախպերս էլ հետս կգա, կգնամ»։ Չէ, չեմ գնա, ու տենց վիրավորված ինքը կռվել է, այդ ամ պետք է որ խփել է երեխու թևն կտրել, հետո մեշկին անկել, ցրիվ ա տվել, ամբողջական մարմինը չի։ Վերջի զանգը եղել է հենց հոկտեմբերի 26-ին, Ռոբերտը որ խոսաց շատ տխուր էր, բայց դե չգիտենք ինչա կատարում, երևի արդեն վիրավոր էր երեխեն, երևի հաջող էր անում արդեն, բայց Անդրանիկը ասաց, մեզ տանում են ապահով տեղ, 3 օր զանգ չլինելու, մեր հարևանի անունը Գեղամ է, ինքը մամ մեզ տանելու են Գեղամեն տուն, 3 օր զանգ չլինելու, դրանից ես արխային էի, որ դե ուրեմն ապահով տեղ են։ Անդրանիկն ասաց, մենք մամ 300 մետր հեռու ենք։ Դեպք է եղել է այնպես, որ ասում է Ռոբերտին տեսել է, որ խփում են, վերևից խփում է սնարյադը, Անդրանիկը վազել է, որ աղբորը իմացել է, որ պոստին հարձակում է, պոստի վրա վազել է, որ եղբորը օգնության, նույն եղբոր դեմի իրանա,
չկա, ոչ մի բան չկա համարյա Անդրանիկից։ Մենք մեկ ամիս չենք իմացել երեխեքի զոհվելը։ Ամուսինս ու հորաքրոջ տղան, որ գնացել են արդեն երեխեքի դիերի հետևից, որ գնացել են չաստ երեխեքի, իրանց ամբողջ 72 հոգանոց վաշտից մնացել են 12 հոգի երեխեքը։ Ասում են բոլորը կանգնել էին, ասում են բոլորս Ռոբերտի փրկվածներն ենք, շատ շնորհակալ ենք մեծ տղայից, հրետանավոր է եղել, մինչև վերջ իր զենքը բաց չի թողել ինքը, որ վիրավորվել անկելա, ընկերը վազելա, որ օգնի, ընկերն էլ հետնա զոհվել նույնին։ Դեկտեմբերի 18-ին դիերը գտել ենք, դեն էթեն հաստատվել է հունվարի 18-ին, 21-ին հուղարկավորել ենք։ Փոքրուց իրանց ես զույգի նման եմ պահել, դպրոցի շորերը իրար նման, պայուսակները, ամեն ինչը իրար նման է եղել երեխեքի։ Ճակատագրական էլ իրար հետ էլ երեխեքը։ Ամեն պարկելուց իրազում եմ, որ գոնե իրաց դեմ ստեմ երեխեքից, կարոտ ուսավլում, չի գալիս, իրաց չի գալիս։ Առաջ ասում է տեսնես, երբ կմահանամ, տենաս, ոնց կլինի էլի չտան, բայց հիմա երազում եմ մահանալու մասին, որ հասնեմ իմ երեխեքին։ Անդրանիկը ձեռքից շատ շնորհքով էս եկեղեցին, ես եմ շունչ տվել, ինքը կարտոնից սարքել էր, դրած էր վերել եմ, ներկել եմ, սենց, տենց ինքը ձեռքի շունչ, ինչին նայում ես Անդրանիկի ձերքի շնորհքով պատրաստ։ Ռոբերտն էլ սովորել էր սիրում, բանակից գար, ուզում էր գյուղատնտեսական երեխա ընդունվեր։ Անդրանիկը սովորում էր Չարենցավանի քոլեջում, խոհարարական բաժինն էր սովորում, սիրում էր, բայց ինչին ձեռեր տալիս կոտրում էր, ասում ենք ոչ մի բան չես կարա դառնաս այդ տղա ջան։ Շատ նպատակներ ունենք, ուղղակի որ հիվանդաց երեխեքը կոտրվեցին, ամեն ես էլ հետ եմ։ Ես որ նոր էի հիվանդացել, ինձ ցույց չեն տվել երեխեքը, նոր էին պատմում ես կողմ են կողմից, որ ասում են գալիս էին մերտուն երեխեքը լացում էին, ասում են մենք գնանք բանակ, մեր մորը պտի ոտի հանենք, ճիշտ ասած հիմա ասենք թղթերս են փուլում, որ երիկամի փող պատվաստում պտի լինելու, ասում եմ իրանք իրանց անելիքը արեցին, կյանքեր կյանքի գնով, առաջին աստվածն ամուշ տալիս երևի, մեկ էլ փոքր տղայիս համար, ինք շատ միամիտ խելոք երեխայա, ինքան ապրենք, մինչև իրան կունեն, ոտքի անենք, որ ինչ կլինենք, դա իրան բանակ չեն տանի, ասես, բայց քեզով ասել, ես ուզում եմ գնամ, ասես, մեկա քեզ բանակ չեն տանելու, ասես, ինքը ինձ ասես, ով ասեց, ես պտի գնամ ախպերներիս վրեժելուց եմ։ Դպրոցում եկել էին նկարելու, Անդրանիկն ասում ինքն ընտրել զինվորական հագուստը, Անդրանիկը իր ծառայությունը վայելում էր, ամեն մի րոպեն, ամեն մի վայրկյանեն ժիմ էր անում, համ պատմում էր ինքն, չգիտեմ ուրիշ ձևի էր վայելում, Ռոբերտը օրեր հաշվում երբ է գալու, բայց Անդրանիկը չգիտեմ այդ զինվորական կյանքը շատ էր սիրում երեխան։ Անդրանիկին անվանատարերով տնավոր է գրել։ Ընդքուշ ու հեզ իմ մայրիկին, րոպե անգամ չեմ մոռանա, իրականում դու շատ բարի ես, սիրում եմ քեզ շատ շատ, տխուր երբեք քեզ չտեսնեմ, իրականում դու շատ լավն ես, նայում եմ քեզ հիացմունքով, երջանիկ եմ, որ իմ մայրն ես։ Thank you.
ուրեմն երեխեքի դիերը որ գտել են, այս ժամացույցն ու հեռախոսը իրար կողքա եղել գտել են։ Շատ զուգատիպություններ կայել է, որ մտածում եմ, տեղի զանգեցին, ասացին, որ Խաչով այն, սենց ավելի պարզ որ լինում է, երևում այլ Խաչերը, սենց ինքը երևում մեջից էլ է Խաչ։ Այս ժամացույցը մեծ էր իրանց թևով, Անդրանիկի, կոնկրետ Անդրանիկի թևով մեծ էր, բանակից առաջ փոքրացրեց, կապեց թևին, գնաց, պահեցինք, ուզում ենք գցենք, ասացի մի գցեք, պահեք էլի, աղագան չաղացած լինի, նորից սիրուն ժամա, նվերը համել, բայց էսի պահեցինք, պաստորեն իրա նպատակ ինձ ծառայեցել է։ Այնտեղի զանգեցին, որ ժամացույց են կտել Խաչերով ու հեռախոս կարմիր գույն, սա արևնագույնը տարել, ինքը բորդո հեռախոսը եղել։ Երեխեքը Անդրանիկը, Ռոբերտը ոչ մի բան չի պատմել, Անդրանիկը պատմեց, մամ հասատեղ Ռոբերտը ժամացույցը ձեռքից վերցրեց, հեռախոս եմ առել կարմիր գույն, Ռոբերտն էլի վերցրեց, ասես կգնամ տուն, գտնամ քեզ, նոր կգնամ տուն սրանք, կարմիր գույնի հեռախոսը, այնտեղից որ զանգեցին, ասեցին էս ձևի ժամ, էս ձևի հեռախոս, ասել եմ Ռոբերտին, ոչ մի տեղ, ոչ մի բան, մի արեք երեխու դի հետ տեղափոխեք, չկործնեք հանկարծ։ Երեխեքը 100% մենակ են մնացել, ոչ մի հրամանատար չի եղել երեխեքի մոտ, զենք չեն ունեցել երեխեքը, որ կրվեն, ու իրանք նախապես տարել են երեխեքին նիտրալ գոտի, իրանք տարել են ու երեխեքին ենտեղ կործանել են, ոչ մեկ չի օգնել երեխեքին, զանգում ես, խոսում ես հետները, բուժակին ես զանգում, ասում են ինչ անենք, գնայինք օգնենք, մենք էլ մահանայինք, բա եթե պարտականություն էր ձեր մոտ, դուք էլ պետք է մահանայիք, ինչով էիք իրանցից առավել, եթե 20 տարեկան տղան, 19 տարեկան տղան դուխով կրվելա չի վախեցել մահից, դուք 30 տարեկան տղաներ ինչից եք վախեցել ու չեք գնացել օգնել, նույն հրամանատարը, ասում եմ մենք մոտը չենք եղել երեխեքի, ասելով ենք ասում, ասում են սենց է եղել երեխեքը, մեկն ասում է Ռոբերտն է վիրավորվել Անդրանիկն է վազել, մեկն ասում է Անդրանիկն է վիրավորվել Ռոբերտն է վազել, վերջը մենք ճիշտը չիմացանք այդ երեխեքին ոնց զոհվեցին, դրա համար ես մինչև հիմա չեմ հավատում, որ իմ երեխեքին ինչ-որ մի բան է եղել ու սպասում եմ իրաց ես։